Արդյո, Քվովան վերջապես Անանից կիմանա երեխայի մասին ճշմարտությունը, թե այս հանդիպումը նոր պատերազմի սկիզբ կդառնա։ Հաջորդ սերիայում Վովան զայրացած եւ հարբած վիճակում կհասնի Անանի մոտ, որտեղ երեխայի հետ կապված մի այնպիսի բացահայտում կարող է լսել, որը կփոխի նրա բոլոր կասկածները։ Մյուս կողմից, Լեոն կհասկանա, որ Վովան մեծ վտանգի է գնում եւ ամեն կերպ կփորձի կանգնեցնել նրան։ Ռոզայի եւ Ավոյի թեժ վեճը նույնպես ավելի կսրվի, իսկ ընտանիքի մեծերի միջև հին տարաձայնությունները կարող են կրկին ջրի երես դուրս գալ։ Ամենամեծ հարցն այն կլինի՝ Անանը իսկապես կորցրել է երեխային, թե այս ամենի հետևում թաքնված է մի մեծ գաղտնիք, իսկ եթե Վովան իմանա իրական ճշմարտությունը, կկարողանա նա ներել իր հարազատներին։ Եթե ձեզ դուր եկավ մեր տեսանյութը, անպայման սեղմեք հավանել եւ բաժանորդագրվեք ալիքին։ Միացրեք նաև զանգակի նշանը, որպեսզի յուրաքանչյուր նոր թարմացում անմիջապես հասնի ձեզ։ Այս բոլոր կանխատեսումները հիմնված են մեր անձնական կարծիքի վրա։ Իրական պատմությունը կարող է նաև այլ կերպ զարգանալ։